օրորոցայինը մարդկությանը հայտնի բոլոր ժամանակների ամենաքնքուր, ամենաբարի, ամենասիրառատ ու ամենաանկեղծ երգն է։ Երգ, որը հյուսվում է զգացմունքից, որ ծնվում է մեծ սիրուց ու ձոնվում ամենասիրելիին ու ամենահարազատին։ Օրորոցայինը ընդհանրապես մի երգային ժանր է, որով քնեցնում են երեխաներին։ Եթե վերցնեք էնցիկլոպեդիաները, բացեք, բացատրությունը ընդամենը այդքանն է, բայց եթե մենք խորանանք դրա նշանակության մեջ, դա ուղղակի մի սերունդ դաստիարակելու և ժողովրդի մասին պատկերացում ունենալու միջոց է։ Երեխային, որ վերցնում ես գիրկը, տորում ես, ասում ես նա, նա, նի, նա, նի, նա, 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 չէ, ասում ես կամ ռուրի, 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 լաո, ռուրի կսեմ, դու ռուրենաս, ռուրի, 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 լաո, ու անվերջանալի, դա կարելի ասել, որ երեխան ես քո խաղաղ ձայնը, հանգստացնող և խաղաղի, ուրիշ բան պետք չի։ Օրորոցայինները շատ հին պատմություն ունեն։ Մասնագետները դժվարանում են մասնավորեցնել, թե մոտավորապես երբ է ստեղծվել առաջին օրորը։ Թերևս հազարամյակներ առաջ, երբ կինը գիտակցեց, որ մանկիկին քնեցնելու համար իր ձայնից ավելի լավ միջոց չկա։ Մանկիկին ուղված իր սերն ու բարեմաղթությունը մեղեդայնացան ու բալիկի համար օրոր դարձան։ Երբ ես ուսանող եմ եւ Ալինա Աշոտովնայի հետ գնացել ենք բանահավաքության, և ականատես եղա հետևյալ պատկերին։ Ասեցինք, տատի ջան, երգել ես օրոցային քո բալիկին, տղայիդ։ Ա, ոչ չեմ երգել, իհարկե երգել եմ, ասում է տատիկը։ Խնդրում ենք, մի հատ երգի հիշիր, որն ես երգել։ Ոնց երգեմ, օրոց չկա։ Դուք հասկանում եք, այն ֆունկցիոնալ պատճառը չկա, այսինքն երեխան չկա, օրոց չկա, որը պետք է օրորել և երգել, նոր կստացվի օրոցային երգ, պատահական ինքը չի կարող երգել օրոցային երգ։ Շատ համուզելուց հետո բռնեց աթոռի պոչը, սկսեց օրորել, սկսեց ճոճվել, ընկավ ինչ-որ հիշողությունների մեջ և նոր հիշեց, կարողացավ երգել ինչ-որ օրոցային երգ, որակավ օրոցային երգ։ Այսօր ապացուցված է, որ դեռևս մայրիկի արգանդում մանկիկն արդեն իսկ արտաքին աշխարհից որոշակի ինֆորմացիա է ընկալում, տպավորվում և հիշում։ Առհասարակ առաջին ամիսներն ու տարիները շատ կարևոր են փոքրիկի հետագա զարգացման և մարդ տեսակի ձևավորման համար։ Երեխայի դաստիարակումը պետք է սկսել, երբ նա դեռ լույս աշխարհ չի էլ եկել, գեղեցիկ և սիրառատ խոսքեր ասել, գուրգուրել, ճիշտ երաժշտություն մատուցել։ Առաջին օրորոցայինը, ամենահարազատ երգը, ամենահարազատ մարդու շուրթերից մանկիկը պիտի լսի մինչ իր ծնունդը։ Այստեղ օրորոցայինի ընտրությունը կարևորագույն քայլերից մեկն է դառնում։ Հայ բալիկը պիտի հայկական օրորի ներքո աչուկները փակի։ Հայրենն ու հայկական ռիթմերը պիտի հենց ամենասկզբից փոքրիկի համար հարազատ ու սիրելի դառնան։ Եթե տվյալ տեղի ազգի գենը արյան միջոցով կարելի է որոշել, և եթե մենք ասում ենք, որ հոգևոր գեն էլ գոյություն ունի, և եթե կամ մի քիչ վատ գեն, կարելի է առաջին իսկ ճանապարհը և ճիշտ ճանապարհը, դա օրորոցայինն է այդ գենը ուղղել կամ վերադաստիարակել, որովհետև առաջին օրվանից կարող է երեխան շփվել երաժշտության հետ, իսկ երաժշտությունը, ինչպես գիտեք, առաջի ազդակն է, որ երեխան ընդունում է, նույնիսկ շրջապատում ուրիշ ձայներ կարող է այդպես նրա ներաշխարը չմտնի, ինչպես երաժշտությունը։ Հայկական ֆոլկլորը հարուստ է օրորերկերով։ Հայաստանի տարբեր ազգագավառներում օրորը տարբեր կերպ են կոչել՝ ճորճոր, լուրիկ, հայրուր կամ փողակշական, դանդան, նենի և նանար անվանել։ Իբրև ժողովրդական ստեղծագործություն, օրորներում արտացոլվել է մեր ժողովրդի կենցաղը, մտածելակերպը, հավատալիքները, նաև պատմությունը։ Օրորի լեզվով հայուհիները մանկիկին պատմել են իրենց ուրախության ու նաև վշտի մասին։ Հաճախ օրոցային երգերում արտահայտվում է այն հոգսը, այն մտահոգությունը, որ ունենում է կիներ կյանքում, և մենք այդ իսկ պատճառով նույնպես հասկանում ենք այն դառնությունները, որ ապրել է ժողովուրդը այդ ժամանակաշրջանում, որի օրոցային երգ որ կատարվում էր։ Կան 15 թվից հետո ստեղծված օրոցայիններ, որտեղ ասում է «Քյամի մի ծեծի դուրս, թող երեխային քնեցնեմ»։ Դա Գարուն է ձունարը, դրա երկրորդ տեսակն է, այսինքն կյանքս լավ չի, դրսից ինչ-որ ծեծում են, մութ օրեր են,
բայց ես միևնույն է երեխային պիտի պահեմ, կարմիր երեսը պիտի պակնեմ։ Օրինակ հրաշալի օրոցային ունենք, որ կոչվում է Նանի Բալամ Նանի։ Այդ երգի ընթացքում Նանիկ է երգում մի կին, որը խոսքի մեջ Նանիկ ասեմ, եւ իմ տղին, եւ ախպոր տղին, այսինքն եղբայրը եւ կինը հաստատ զոհվել են, մահացել են, դալինի պատերազմ, դալինի գաղտի ճանապար, եւ երեխան, եղբոր երեխան մնացել է առանց ծնողների, եւ ինքն է խնամում, եւ օրոց են երգում եւ իմ տղին, Նանի երգեմ եւ իմ տղին եւ ախպոր տղին։ Հետո խոսքի մեջ Նանիկ ասելու արանքում հիշում է Սահակսարի տակն եմ թաղել։ Այսինքն նա նույնիսկ հիշում է, որ իր ողբը, իր դժբախտությունը, թե որտեղ է թաղված իր, որտեղ են թաղված իր հարազատները։ Այս օրորոցայինը հյուսվել է մեր ժողովրդի պատմության ամենաողբերգական շրջանում՝ եղեռնի օրերին։ Հոգում անասելի ցավ վիշտ պարփակած կինը, չմոռանալով, որ ինքը մայր է, մանկիկի համար օրոր է երգում։ Դրա մեջ դնելով իր սերը, մայրական ողջ կուրկուրանքը, բայց եւ ցավից ու դառնությունից արունոտված սիրտը։ Օրորոցայինով կարելի է ճանաչել ազգ, մշակույթ և աշխարհագրություն։ Այսպես օրորները դառնում են մեր պատմության ու մեր ապրածի փոխանցողը։ Երեխան անուշիկ բարերի, իրեն ուխված գովքի ու բարեմաղթությունների հետ միասին մտապահում է նաև մայրիկի ապրումն ու հույզը, որը հետագայում դառնում է պատմական հիշողություն։ Ինչպես Կոմիտասն էր ասում, ժողովրդական երգը դա ժողովրդու ոգու հայելին է, որովհետև իսկապես ժողովրդական երգը արտացոլում է այն ամեն զգացմունքները, իրավիճակը, դալինի պատմական, սոցիալական, հոգեվիճակը, որ ապրում է ժողովուրդը։ Մենք այդպես ենք ողնաշվում, ինչ որ ժամանակաշրջանն են պատկանում այս կամ այն ժողովրդական երգերը, քանի որ տեքստում անպայման հիշատակվում է ինչ-որ իրադարձություն, որը մեզ հստակ հուշում է դա։ Տիկին Մանուկյանը մի հրաշալի օր տատիկ դարձավ, ու այստեղից ամեն ինչ սկսվեց։ Աղջիկս ինքը պահանջ դրեց, ասեց, ես ուզում եմ ունենալ օրոցայիններ ընտրելու հնարավորություն, և սկսվեց արդեն մաման առաջի հարկ գրադարան, 4-րդ հարկ ազգագրության կաբինետ։ Զոքաշն ու Փեսան միավորվեցին ու որոշեցին մեկ սկավառակում հավաքել հայոց գեղեցիկ ու բարի օրորոցայինները։ Արդյունքում 19 օրոր հավաքվեց։ Այսպես ժամանակակից հայ մայրիկներն օրորոցայինների ընտրության հնարավորություն կունենան, կկարողանան ոչ միայն ինքնուրույն հորինել բալիկներին քնեսնելու մեղեդիներ, այլև կկարողանան սովորել տատիկների ու նախանախատատիկների օրորներն ու դրանք իրենց ձագուկներին ձոնել։ Ուզում ենք տարածում ստանալ, ուզում ենք, որ այս երկրում բիզնեսմենները կլինեն, քաղաքական գործիչները կլինեն, դրա վրա ուշադրություն դարձնեն, այսինքն ինչ product ենք մենք այսօր տալիս մեր մանկանը, ինչից ենք խոսում մեր մանկան հետ, հա, որտեղ այսօրվա մանուկի հետ մեր վերաբերմունքը վաղվա մեր օրն է։ Այս առումով ես կարծում եմ, որ շատ մի լուսավոր բան ենք անում, ուզում եմ այդ լուսավոր գործը լուսավոր տեղ բերի։ Ես ուզեցի մայրերի համար ստեղծել մի ձայնագրության այսպես մի խտասալիք, որտեղ լինեն ոչ միայն ավանդական հին օրորոցայինները, որովհետև նրանք դժվար է երգել, նրանցով էլ կարող ես իմանալ, նույնիսկ խաղիկներով իմանալ, թե որ մարզից են դեղկա, Տարոնի, Թալիշի, Մոկած, Ակնա, քեսաբի օրորոցայիններ, որ վանա օրորոցայիններ, որ կարելի մեծ-մեծ աշխատություններ անել դրանց վրա։ Ես ուզեցի մինչև մեր օրերը, որոնք ականջին հարիր են, այսինքն հեշտ ընկալելի, հեշտ ընդունելի և երեխային օրորող իսկապես, ոչ թե մեղեդու հարստությանն եմ նայել կամ իր նշանակության հարստության, այլ այսօր և պատմականները, և այսօրվանը, որը վաղը դառնալու են պատմություն։ Դան դան դանի դան դանի կարմիր խան
Թեպետ ընդունված է, որ օրորոցայիններ մայրիկներն են երգում, բայց հայրիկներն էլ կարող են ոչ միայն երգել, այլև ստեղծել օրորոցայիններ։ Երգեմ բալես քնի մանկական քնով, նայեմ խաղաղ դեմքին լուսնյակի լույսով։ Չէ որ օրորերքը ոչ այլ ինչ է, եթե ոչ սիրով ու գուրգուրանքով երեխային քնեսնելու միջոց եւ եղանակ։ Ի վերջո օրոր դարձած ամենահայտնի ստեղծագործություններից մեկը Արի իմ սոխակը Ռաֆայել Պատկանյանն է հեղինակել։ Հայրական սիրով նշխարա ճուգներդ սիրեմ քնշանքով։ Ինչի՞ մենակ մայրիկը, իսկ հայրիկը երբ որ երեխային իր ձախին սիրում է, ինչի՞ չի կարող օրորոցային երգել։ Անգամ իրենից հնարող, ես մեկ-մեկ երեխային ինչ-որ ինձնից հնարովի բաներ եմ ասում, ինչ-որ խոսքեր, սիրո խոսքեր երգել, քո ձախն է, ինչի՞ չէ որ։ Եվ կարծում եմ իմ ձայնի տակ դա ավելի է իրան լավ զգում, որտեղ ես նրան, երբ որ հղի էր կինս, այդ ժամանակվանից միշտ խոսել եմ հետը, միշտ երգել եմ ինչ-որ բաներ, ու այդ ձայնը ինքը հիշում է, հաստատ հիշում է։ Օրորների համար երաժշտության ուղեկցում պետք չէ, երգը գործիքավորվում է կնոջ հոգում։ Մեր ավանդական օրորոցայինները լսելով կարելի է ապշել երգի խաղիկների բարդությամբ։ Զարմանալի է, թե ինչպես չունենալով երաժշտական կրթություն, կարելի է նման մեղեդի հորինել։ Ուսուցիչներից մեկն էր հաճախ կրկնում այդ միտքը, որ մեր տատիկները այնպիսի երգեր են երգել, որ այսօր մեր կոնսերվատորիա ավարտած շատ երգչուհիներ դժվարանում են կատարել։ Սա իհարկե ինչ-որտեղ նաև պարադոքս է, սակայն կարելի ասել օրինաչափ, որովհետև մենք դադարել ենք իրականում երգել մեր բալիկների համար, այսպես բոլորը ազգովից չի, որ երգում են բոլոր մայրերը իրենց երեխաների համար։ Թեպետ տարբեր հեղինակների կողմից օրորոցայիններ այսօր էլ են ստեղծվում, բայց թվում է, թե հայ շատ մայրիկներ օրորոցայիններ հյուսելու սովորույթը մոռացել են։ Միջդեռ պահպանված ու մեզ հասած իսկապես գոհարներ կոչելի օրորները մեծամասամբ հեղինակ չունեն։ Մայրիկը հորինել ու երգել է իր ձագուկի համար, հետո երգը բերանից բերան փոխանցվել ու մեզ է հասել։ Եթե ուզում ես քո բալիկին ձեռքիդ քնեցնել, դու անպայման նամուշիկ խոսքեր ես ուզում իրեն ասել։ Նանիկ, ասեմ բալիկի սիրունից, հորինում ես քո բառերը, ասում ես ես քեզ կարել եմ սա, դու կմեծանաս, կդառնաս։ Այսինքն դա այնպիսի process է, որ անպայմանորեն անվերջանալի է, անսպառ է։ Օրորը երեխայի եւ մայրիկի միջև առաջին երաժշտական շփումն է։ Օրորերքն այն մեղեդին է, որը ձևավորելու է երեխայի հետագա երաժշտական ճաշակն ու ազդելու է նաև խառնվածքի վրա։ Թեպետ օրորներն իրենց մեղեդայնությամբ այնպես են ստեղծված, որ շշմեցնեն, քնեցնեն փոքրիկին, բայց դրան զուգահեռ դրանք նաև կրթում են փոքրիկի հոգին, ձևավորվող միտքն ու էությունը։ Ես ուզում եմ, որ հայ մանուկը մեծանա իր երաժշտության, իր ձայնի դաստիարակման տակ և կրողը հանդիսանա, որովհետև դա է կարևորը։ Դա մտածելակերպա, դա դաստիարակում, դա դաստիարակումա մարդու էությունը, հա։ Իսկ մենք այսօր այդ մաքուր զրո դաշտ, այդ դաշտում մենք երբ որ լսում ենք աղբ անճաշակություն, այդ վաղը մենք փողոցում այդ անճաշակությունը նաև պարլամենտում տեսնում ենք այդ անճաշակներին, որոնց որ ականջին անթատ աղբ լցվի, անթատ օտար բաներ լցվի։ Ժողովրդական երգը շատ մեղեդային է, շատ համահունչ մեր հայ ժողովրդի, հայ կնոջ, հայ երիտասարդի մտածողության, լսողության, ուղղակի պետք է սերմանել դա։ Օրորները ծնվում են ինքնաբուխ, ակամա։ Մայրիկները չպիտի մտածեն եւ վախենան այն բանից, թե հրաշալի ձայնային տվյալներ կամ երաժշտական լսողություն չունեն, ու միգուցե փոքրիկի ունկին իրենց երգածը հաճելի չլինի։ Բալիկի համար մայրիկի ձայնն ու նրա ձայնի մեղեդային տատանումները սիրելի ու հարազատ են։
Նույնիսկ լսողություն չունեցող մայրերը կարող են իրենց օրորը ասել, մայրական սերը դնելով իրենց այնի մեջ, խաղաղությունն ու հանգստությունը, որ երեխան խաղաղվի, վստահ լինի, որ ապահով ձեռքերում է, սիրելի մարդու ձեռքերում է, դա է նշանակում օրոցային երգել, եւ դա պետք է սեր մամուի մանուկների մեջ։ Օրորասեք ոչ միայն մեծ սիրով, այլև հայերենով։ Օրորով դուք ոչ միայն քնեցնում եք, այլև դաստիարակում ձեր փոքրիկին։ Ձեր օրորը նրան պիտի պատմի ոչ միայն ձեր մեծ սիրո, այլև հենց իր մասին։ Պիտի պատմի, թե ինչքան գեղեցիկ ու սիրված հայ բալիկ է ինքը։ Օրորասեք հայերենով։ Հայի ֆենոմենալ ուժի ներարկումն ու փոխանցումը ձեզանից ձեր ձագուկին ձեր օրորով է սկսվում։ Եկաբեղածակ թող արդու արոտ, օրոր է բալիս քնի է կարոտ, բայց նա լալիս է թարարարարարամ, իմ բալեն չուզ է աբեղատ դարնալ, թող որս է տարի քաջասիրտ բազե, եվ քո երգը գուցե իմ բալեն ուզի, բազե որ եկավ որդիս լրեցավ ռազմի երգերից։